Բարեֆայր ջան, շառնակ մենք խաղալ մեր կողմից արդեն շատ սիրելի դարձած սուպերմարկետի սիմուլյատորը։ Կխնդրեմ հենց սկզբից մի հատ լայքերը դնեք, բաժանորդագրվեք ալիքին, եթե իհարկե ձեզ դուր է գալիս այս բոմբ խաղեր եւ ընդհանրապես այս ամեն ինչը, ու նաեւ չենք մոռանում գրել կոմենտները, նաեւ չենք մոռանում բաժանորդագրվել իմ Instagram-ին Saint-ով, այնտեղ սթորիներով բանով իմ բոլոր նորությունների մասին տեղեկացնում եմ ձեզ։ Ուրեմն մենք ունենք ստեղ տարբեր արենդա, որ չենք տվել հլե, եկեք հենց հիմա ծաղ մուծենք, որ պարտք չլինենք հանգարց։ Այսօր մենք նաև կփորձենք նոր լիցենզիա առնել, նոր սխալաձելնիկներ, պոլկեք, ապրանքները հեսա կբերենք, ֆուլ կշարենք, հեսա սպասենք մի հատ հողը գա, բերենք այ այսպես ֆուլ լցնենք։ Այսօր կփորձենք գոնե տարածքն է մեծացնենք, եթե իհարկե հասցնենք այսօրվա ընթացքում, որտեղ առևտուրը բավականին շատ է, էս ի՞նչ բարմենը եկե, պանիր է առնում, պանիր ու չայ առա, որ էս բարմենը ինչի համար է տանում, վադը լամինյաս լիշկամ դարագայա, սպասի 25 Վասի 2 դոլար սարքենք կլոր։ Ուրախանան սաղ, ասենես ինչ էժան խանութա, մեկը ես Պալյոբոմու ինքնարժեքով լավ գին եմ ստանում, կաթն էլ 2.6 ենք սարքում, ըհը Պալյոբոմու ես պլյուս եմ գնալու։ Այս բայց մեր բանը դանդաղ աշխատում է, այլ ստեն նայի, հատիկ-հատիկ ես սարագարագ էի անում, կտ կտ տեպ տեպ, ես ի՞նչ դանդաղ աշխատում արա, սպասի թափով մի քիչ առևտուր անենք հլե, մարկետ զլակերը էսի Էս, էս ամեն ինչից բերենք հլը։ Քչանում է արդեն որտեվ 230։ Всё, կուպեց։ Դավաց է։ Հետարքիրա երկրորդ աշխատողին երբ կարանք բերենք արդեն։ Որ լեվելից է, հեսա կգնանք ստուգենք մի հատ։ Պաստաներն էլ էստե վերջանում է, հա մի հատ լսենք ստե ֆուլ։ Էսի մնաց զապաս, չոկի պոկիները։ Ոնց որ չոկի պոկիները շատ չեն առնում, հա։ Հլը գները կնայենք։ Պասի մի հատ էստե չոկի պոկի լսենք, լավ։ Սուսուները, հեսա վերջացել էր արդեն, ֆուլ լցնենք մի հատ։ Այս ջրերը մի հատ շուտ սարսերով կանենք, ջրերը լավ ծախվում է հավեսով, հա։ Մեզ երկրորդ մարդա, բայց հաստատ պետք է արդեն, էսի չի ձգում։ Մենակով էլ ի՞նչ դանդաղ աշխատում են գեր։ Երկրորդ աշխատողը պետք, ամ էլ մի քիչ փողը կշատացնենք, որ նորմալ գործ անի։ Ահա, այս զեթերն էլ ստեղ, այս սկլադ, բան, ինչքան փորձենք հլը առաջ կտանենք սախ։ Այս սպագետիներն էլ են, հա, սկսե վաճառվել, հլը գները մի հատ ստուգենք։ 6.6 եմ դրել, նորմալ էլ գին ախպեր, բայց քելեք 6.5 սարքենք, մի քիչ էժանանա։ Արդեն ինչքան կարանք սուպերմարկետա էլի, վсё տակի պետք գինը գցենք։ Էժանացնենք արդեն, որ կան սախ բուճուր խանութներից մեր մոտ արդեն տեղափոխվեն, մեզ մոտից առնեն, այդ ինչ կա չկա։ 260 դոլար կա։ Չեմ կարա սրան սխմեմ օգնեմ, չէ, չի լինում։ Այս աղերը մենք դասավորենք, բրծել էր լրիվ։ Հեսա էլի լիքը առևտուր պետք անենք։ Պանիրները լրիվ վերջացել է, ձու։ Սպասի, թափով առևտուր ենք անում։ Հեսա պանիրները մի 3 պաշկա բերեք ձու, աղնելա վերջացե, աղ բերենք, այս առախիսից մի հատ էլ բերենք, ռիս չունենք, հա, ոնց որ մի հատ էլ ռիս բերենք, ըհը, կուպից բերենք թափով, հեսա դասավորենք, օրա լույսերը, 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 արստե, այս սրանք ստե, ըհը, զապասները ունենք այսենց, էսի, հեսա ստեղ, լավ էլ վաճառվում է ամեն ինչ, այս պոլկեքը լրիվ ձու կարանք այսենց շարենք, պանիրները, կարանք պանիրները ստե վերևոտ դնենք, ըհը, էլի պանիր, 3.7, հեսա գները բան սախ կստուգենք։ Ժողում ես, դաժե մի աշխատողով չենք հասցնում, արա ես ի՞նչ բոմբա առևտուրա գնում։ Դանդաղ է աշխատում ախեր, ես արագ-արագ տեպ, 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 ընդունում է երա սաղին։ Նսա ստեղել ենք պանիր լցնում, լավ առնում են պանիր։ Ձու, տակն էլ տակի պոլկեքն էլ, հնա ֆուլ ձու, արա ես ի՞նչ кайֆոտ խաղա, արա։ Նայում ես քեֆըդ վերում, արա, ուզում ես գնաս մտ վոդկա բացես։ Էս ի՞նչ էր ասում։ Կասի, օրը ասում եք ասան բան է, շատ դանդաղ աշխատում։ Ջոգիր նայ չեն ձգում, ջղայնանում ասում եք ասան էս ի՞նչ դանդաղ աշխատում։ Օրը սուսուները էլի վերջացավ։ Լինեի կը չեմ հասնում ոչ մի տիպի։ Թազա կասայա մենք պետք ժողովուրդ։ Ինչ արժի կասան 500 դոլար։ Ինչ անեմ, հավաքեմ մի հատ կասա առնեմ արա մի անգամից։ Այ քեզ բան արա, ասես տեղել աղ դնենք լիքը։ Ինչ ասում, կասի զապոլն ենի։ Լիքը առևտուրա պետք անել, բայց առաջի հերթին ապրանք չկա, արա կոֆեները, կոֆենիդը վերջացելա։ Շուտ լավա զապաս ունեի, ինչև էսա գնամ բերեմ։ Արա չեմ հասնում ժողովուրդ, ֆիզիկապես չեմ հասնում, նայեք ստեղ էլ է։ Ոչ մի տիպի չեմ հասնում արդեն առևտուր անեմ։ Մենք երկրորդ կասայա պետք։ Առավոտն էլ մի հատ հլը էլի պաուզա կտանք, ապրանքները ինչև չլցնենք չենք շահունակի։ Պետք է մենք ֆուլ ապրանք բերել լցնել ստե։ Նայ ամեն ինչը վարկանական բրծնում է։ Մարկետ, պրոդուկտի, դավաց էլի ենք առնում ամեն ինչից։ Ձեդ, կոֆե, կոֆեները մորթում են, այնքան շատ են առնում։ Մի հատ ջուրը լավ լցնենք։
Ես ձեթից, սուսու վապշե չկա ոնց որ, դավայց է, արա ժամը իննը արդեն չենք կարա, ուլը հերթ է էլի ժամը իննը, ես որը թոսենց անսնի էլ է, եկեք հենց հիմա մենեջմենտով ստուգենք էլ է երկրորդ մարդուն եպ կարան բերեմ, որ ասում է 20-րդ լևելից նոր կարաս թազա մարդ բերես, ճուգում ես հլը պետքա 20-րդ լևել հասնենք, արա, այսինքն ես կարամ մաքսիմում բերեմ երկրորդ կասանել ես դնեմ, ես կողքից աշխատացնեմ, բայց պետքա խանութը մի քիչ մեծացնենք նոր, արա, մի քիչ արագ աշխատի, տեպ, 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 եղածի, շևչա, արա, արագ, արագ, վերցրը, տեպ, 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 արագ, արագ շարժվի, որ հասնենք փող ունենանք, արա, այդքան էլ ճիշտ, սաղերը միան թելը ֆուլ լցնենք ստեղ, ֆուլ լցրածա, միան գներն էլ էլի ելը նայենք, չնեց ամեն օր փոխվում, ա, 1.74 ստեղ, դրա համար էլ չեն առնում, արա, նորմալախ, 7 դնենք ըհը ամեն մեկից պալյոբոմը մենք մեր օկուտը ունենք նենշիչ ունենք գոնե մարկետից պետքա մի փուճուր էժան դնենք որ առնեն տես էսի մի քիչ թանգա բաները բայց պալյոբոմը առնում են 3.5 կարանք դնենք կաթը ինչ վիճակում է 260 նորմալ է կարա կաթը մնա ձուն տես ասում ես ցենը մարկետ է այսինքն կողքի բուտկեքում էս գներնա 4.20 ա ասենք ձուն մենք կարանք 4-ով ծախենք մենք 1-ը պլյուս ենք հասկանում ես 3.99 իսկական սուպերմարկետի քաղաքականություն ենք անում նայ ոսկի 4.6 ա կողքը ստե 3.99 ա մնում ա առևտուրը անենք բերենք լստենք վսյո enter stop-ի զավերշից ձեն հեսա թող օրը փոխվի հլը չեմ բացի խանութը close թողնի հենց հիմա առևտուրը անեմ թափով բերեմ մի հատ շարեմ ըհը Էսի առևտուր, մի հատ էլ ենք առևտուր անում, որ սկսենք դասավորելը, չընգնենք Էսկո մենքում, ստեղ ինչն է, որ պակասել է, արդեն լրիվ մոռացել էլ եմ, գնաց, լելի ենք, խանութը բացենք ու էլի առևտուր անենք, վսյո, խանութը բացա, բոլիմենի արդեն դզեցինք, հաց չունենք, արա վապշե, արա հացն է վերջացել, իզդիված էս, մարդու խանութում էլ հաց չլինի, այնի մի 5 հատ հաց բերենք էլ է, հետո, պաստա ունենք, չէ քիչ է մնացել, մի 2 հատ պաստա, մուկա ունենք, շատ քիչ է, մուկա էլ, ըհը, այսքանը հլը բերեք, այսքանը բերեք դասավորում, հետո էլի կբերենք, դավաց է հացը, այստես սախ հաց դնենք հլը, այս մեկ, այս սրանք, պաստաները դավաց է, որ շատ դժվար գործը չեմ ասնում, այդպես լավ է մի կողմից էլ էլի, իրականում, բեսամտ առևտուր կա, պոլկեքն է պետք շատացնել, պոլկեքը արդեն, որ ամեն մեկը իրա պոլկեն ունենան, այստեղ արդեն զապասով ունենք դաժը, ցելի մի պոլկա ասենք էտի էլնի, հացերը, գնենել ենք դզեահագին, ստեղել ենք հաց շարում, ոնց կարա մարդ սուպերմարկետ ունենա ու հաց չծախի մեջը, իզդիված էստվայ այդ, մոռացել է, ես ասում եմ ես ինչն ասես դատարկվե, հեսա մի հատ էլ զապաս հաց ունենք ստեղ, պոլկայա մեզ պետք, հենց հիմա մի հատ պոլկայա պետք, Եկեք էս խալաձելնիկները հելը տանենք ենքոմ, խալաձելնիկները հելը տավեց է, տանում ենք մի քիչ Էսկոմ, այս ուգլի վրա թողելնի, որ դրա կողքը բերենք պոլկա դնենք հեսա, տավեց է հենց հիմա $200 մեբել պոլկի, եսի մեծն է չէ, մեծ պոլկա միա, տավեց է հենց հիմա բերեք, ինձ հենց հիմա պետքա դասավորելու համար, գնաց, սիրուն ձևի դնում ենք այս սրա կողքը, մի րոպե սրանք յաշիկները խանգարում են, ըհը աղբեր ջան, ես էլ մեր պոլկեն, Հեսը սաղ այս սրանք շարենք այստեղ, սրա պոլկեն ենք սարկում եսի սաղ, մուկաների, էս էլ է մուկա, էս սաղ, էսի ալյուրի տեղ է կլնի, էսի պեց մուկան չեր, էլ մի ռոպե, թե մուկանը, պաստաների համար էլ տեղ կբացվի ստե կակրս, ջրերը չի պակասես թե, ջուրը կարող է վատ գինենք, դրես են շի ծախվում, նայք էլ ինձ սիրուն արա դառնում դզում է, հենա $200 էլ հավաքվեց հենց նոր, հիմա պետքա լիքը ապրանք բերենք արդեն, էս սրանք էլ սաղ հավաքենք սենց սիրուն մի տեղ շարենք, ըհը լիքը էսենց կբերենք, հեսա մուկա կրաֆտունք, մի 3 յաշիկ բերում ենք, ես էլ մուկա ֆարին, երկու տեսակի բան ունենք, արդեն կշարենք լրիվ նույն պոլկի մեջ, ըհը, դավաց է, հենց հիմա բերում ենք շարենք, ես էսի կլնի մեր մուկաների տեղը, արա բայց սխալ արեցի, են կողքը պաստայա, այս պաստաների տեղը սենց գծով կապուտները կշարենք, որ մի պոլկեն լինի այս մուկաները, մի պոլկեն մյուս մուկաները, հեսա այսենց եմ ասում, կապուտները շարենք ստեղ, հեսա սրանք էլ քաշեմ հետ, Սաղ շարենք այս կոմի վրա, այս պաստաների փոխարեն, հեսա սիրուն կդասավորենք, արա նայ, սպագետիները սպրծնում այլի, սպագետիները սելի պրծնում արա, իզդիված էստվը, կոֆեները լավ ծախվում ա, ժողովուրդ ջան, կներեք, այսինքն դուք շառնակեք ամեն օր ինձ մոտից առևտուրը անել է, հեսա այս խանութը տեսեք ինչ բոմ սուպերմարկետը ես սարքում թույն գներով, ուրեմն պաստաներն է հեսա չէ վերջանում, պաստա, սպագետիները, ռիս բասմացի,
Esrank, Petkan and Tat Bereng sens listening, Bereng listening. Miro pe coffee bats is reverse, reverse, coffee is unay. Hales canel bereng, or a lucid moran maman and tat. Spaghetti in it again, that's ice, ice alnello spaghetti in it. Halesi tour, steak mukane rekelni. So shot lava. Sidunel kelni elietens. El hunter chenkun and a nahorox and sleek kelni motnes. Spaghetti in it, hammer mat nor bana petka, nor tega pet mutazel. Esrank lekashank bereng stay. Yes, հասկացա, այս մուկաները հլստեր, դավայց է, ֆուլ լստում ենք այսենց, զգացիք, չէ ինչ եմ անում, ապրանքները նույն է, ասենք, ալյուրները ստեղ, հացերը ընդեղ, հեսա որ նոր ապրանքները, այդ ապրանքները մշ կարող է սպագետի մյուս տեսակը լինի արդեն, ամեն պոլկեն իր համար նախատեսված կլինի արդեն, այս ջուրը մի տեսակ չի ծախվում, հա, 2 դոլար եմ դրել, 1.92 դնենք, սենց մի բան դնենք, թող էլ շուշուտ ծախվի, մնացելա վրեքն է, սար ես ջրերը, արը կարա, լավ կայֆոտ առևտուր ա գնում, նայ ձեթր ինչ լավա ծախվում, դզեց, պրոստը հերթ ա գոյանում արդեն մոտներս, մենք պապոլն է ծանենք այսենց, ըհը, ամեն ինչից հավեսով առնում են, 428 դոլար, կարանք պրինցիպի կասան, որո, կասան վերցրի գնացին ինքում, այսենց կարելի անել, գիտես, ես կոմբ էլ կասան, ըհը, մի հատ էլ երկրորդ կասան ստեյդնեմ, ես աշխատացնեմ, սենց մի բան արժի անել, էլի, սպագետիները լրի վերջացել է, սուսուի կող կդնեմ, լավ, ստեղ շարենք մինչև արդեն թազա պոլկեք կունենանք, ենց իրենք բերենք ստեղ, սենց ստեղն էլ է, հա, ահագին ազատվում, շուտ պտի արացելնեի, ձետ բերենք լստենք լստե, որով ոնց ա դզում ես խաղը, չեմ հասնում, ջոգում եք, վապշը չեմ հասնում, ես ապրանքները որ ֆուլ լցնեմ արդեն, ես էսա երկրորդ կասանքը վերցնեմ, կոգնեմ ես հարիֆին, արագարակ կլիենտներին կսպասարկեն, ումը չհասնեմ ինքը կանի արդեն, որ սենց հերթել չգոյանը, ըհը, 500 դոլար փող ունենք, կարանք հենց հիմա առնենք մի հատ, թե պոլկա առնենք ավելի ճիշտ, թե վապշե մի հատ տարածքը մեծացնենք հլը, որ քիլի-քիլի տարածքը մեծացնենք, տենանք ինչ արժի ընդհանրապես, մենեջմենտ, նայեմ սկլատ, լիցենզի շիտա, ռազվիցի, հեսա 750 դոլարա ժողովուրդ, կարողա հենց հիմա էլ ուժեղացնենք մի հատ 750 դոլար հենց լնի, աշկի սկայլի ա, գիտեք չէ, կովեն խիչ են արնում, 10 դոլար իժան է դրած ա բեսամ, կայլի ա մի հատ տարածքը մեծացնենք ժողովուրդ, հետո նոր երկրորդ կասան վերցնենք, որտև սենց հենց հիմա թազա պոլկա չեմ կարա դնեմ, պրոստը մի հատ պետք ա էսի ֆուլ բերենք լսնենք ապրանքները նոր, չայրն էլ ա վատ ծախվում, ինչ գինա 5.20, 5.1 դնենք, լավ, որ լավ ծախվի, բոմբում ենք, բայց այսքան ես բողոքում եմ, բայց բոմբելա որ բոմբում ենք, բոմբի նման, սյո, մուկայ ու մալակոյի գները ընկել են, հենց հիմա ստուգում ենք, ուրեմն 2.7 ա դառը, նոյքստե, արա, պետք ա ամեն օր ուշադիր լինենք այսենց գներին, կաթի գինը ընկել ա, պետք ա մենք էլ շարժվենք ստեղի օրենքներով, ըհը, 2 դոլար ենք սարկում կաթը, տեսակ ինչ լավ էր, կաթը բերինք ֆուլ լցրինք, հիմա հանգիստ աշխատում ենք, մեկ էլ մուկային ա ասեց, հա, 3.7 ա, մենք կարանք 3.6-ով ծախենք էսի, թե մյուս մուկայի գինն ա ընկե, օրա ես սրագինն անգե, 6.5 ա դարը, 6.4-ով էլ մենք կծախենք, սյո, խանութը բացենք թող գան, պետ չի սենց սպասեն, ինչն ա հենց հիմա ամենաքիչը մեզ մոտ, որը առնենք, կամ ինչը չկա, պետք ա հիշենք էլ է ինչ չունենք, պաներ քելեք բերենք, ես ծունխի չեն առնում, նորմալ գինա դրա ծարա, 3.8 դնենք, լավ, մեր մոտ չէ, որ ամենաեժան խանութը պետք ա լինի, սպագետիները զապաս ունենք, եսի տանենք ցենք զիբիլը հլը, մի թեթև էս առևտուր անեմ, լավ, ձու բերենք էլի թարմ, կատ բերենք մի քիչ ֆուլ թող լինի, սրանցից ունենք, պաներ բերենք մի 2 հատ, մի հատ պաստա, մուկա, սրանք էժան ա մեկա, բերենք ֆուլ լցնենք, ես պոլկեքը, որ եկավախ սրանց ձեր չտանք, դաժե զապասով լինի մոտնես, ըհը, այստեղ կողքը կշարեմ, մուկա հեսա, զապաս լիքը ունենք, որը շատ շատ է մարը, հլի ինչքան է մարը, էժաներ է պրոստը էսի, ոչինչ, լավ, ավել լավա սենց ֆուլ լինի զապասով, քան հետո ընգնենք եսկո մենքում, կաթերն էր ահագին պակաս է, կաթերը լսնենք տեղները, շատ լավա, զապաս էլ մնաս դաժը, հետո, պանիրները, լավ կչացել է, լավ ծախվում ա պանիրները, մինչև էսա 750 դոլարը հավաքվի, մեծացնենք խանութը արդեն, սյո, էս էլ լցրինք, ստեղ էլ լավ էսի շարենք, ոչինչ, թող ծախվի, տեղ չզբաղացնի մոտս, մինչև էս սկլադի բանի հարց կլուծենք արդեն, մառազիլնիկ պետք առնենք, էսա ինձ մեծացնենք, ստնայեք ինչ թույն
բանել ունենք, է, մենք թազա ապրանքներ մենք էլ պետք է բերենք, մենեջմենթով նայեք էլ ինչքան լիցենզիաներ կա, որ կարանք առնենք, ահա որ մեծ սուպերմարկետ կարանք սարքենք, նայ ապելսինի սոկ, սոդա, յաբլիշնի սոկ, մալակո ուրիշ, ուրիշ կաթա, սոդա էլի ուրիշ տեսակ, իրեք տեսակի սոդա է բացվելու, էսը պիրոգ, յոգուրտ, կոնֆետներ, ստեղ օճար, մոճար, տուալետնի բումագա, շամպուն, արդեն տնտեսական ապրանքներ էլ կարան, կարա ծախենք հետագայում, որ ես ինչ գազան խաղա, արա, արա լուսելի մորացա, մտ կոմենտներում գրեք, որ չմորանամ հաջորդ սերիային ես լուսերը անընդհատ, արա, ես ինչն է սենց պակասում, 7 դոլար, էսի գինը վատնել է, 6 ու 7 դնենք, այ սենց թո ես էժանը լնի, մուկաները ոչ մի տիպի չի ծախվում, արա, խի չի ծախվում, արա, թույն գին եմ դրե, իդեք ուիդեք դոլար, արա, սենց գին ոչ, ժողովուրդ, հիմա պաշտոնի չարաշահում եմ անում, 3 դոլար, մուկաները եկեք առեք, արա, արա, ձեթերն է պրծնում, սպասիս, դե զապաս երկու հատ կա, չդե զվավար այն փողենը, 750 դոլարը կա արդեն, շատ լավա, սպասի թափով միատ ձեթերն էլ առնեմ, չպակասի, ուրա, կանաչները, հեսա, ալիվ կվին, ձեթ առնենք, ու այսօր էլ առևտուր չենք անի, վսյո, էսի թող գա, 750 դոլարը դզվի ու խանութը մեծացնենք արդեն, որ կանանք թազա բանը դնենք, պոլկեքը, ըհը, այսի ձեթը, սուսուները, մենք ստեղ սենց ձեռը հետ լսնենք, արի ես էլ ենք ֆուլ լսնում, հեսա ձեթերի համար լրիվ առանձին պոլկեք եմ սարքելու արդեն, գնելով ավելի ու ավելի է հետարքրանում, ամեն ինչը, բոմբի նման, ցելի մի պոլկա մենակ ձեթ կլսնեմ արդեն, թե չէ մուկաների հետ սենց լավ ենք վարվում, բա ձեթերի հետ խենք սենց վատ վարվում, որ ես ինչ ասում, կասի զապոլնենի, նայ, ժղայնացավ, որ կասեքը ֆուլա, սյո, 750 դոլար, հենց հիմա առնում եմ, ուրեմն, մտնում ենք, մենեջմենտ, ռազվիցե, 750 դոլար, խանութը մեծացրինք, նայ, կարա, իսկ ումը բոցվեց, յուէ, բոսի այս ընց խալա ձելնիքները տանեմ ես կոմի վրա, ստե լուշ ունենք, կարա, մութ մութ ա, ես խալա ձելնիքներ ենք տանում ես կոմի վրա, որ այստե պոլկա դնենք արդեն, հեսա այստեղ, իզդիված ես թվորը, մտ լուսել ա պետք առնել, լավ եսա թոխա 200 դոլար դզվի գոնը, վերջի կլիենտներն են, թո սրանք է գան հլե, պոլկա առնենք ձեթերը կարելի ես տես շարել, կամ հացը բանը կարանք այստե բերենք, հացը, ձեթեն, առաջի անհրաժեշտության իրերը, ուտելիքները կներեք, կբերեմ սաղստե կշարեմ, կաթին, պանիրին, բանին մոտի կլինի, որ ասի ըհը հաց առել եմ, սպասի պանիրն էլ առնեմ, բան էլ այտենց, սիրուն պետք է դասավորենք, պետք է եղացվախ, հետո էլի տեղերը փոխենք, հիմա լսենց ֆուլ ռազվիցյա պտի լնենք, առաջ գնանք, պիրիոդ ընգնենք հավեսով, հես ես երկու առևտուրն էլնի, պոլկեն եք առնեմ արդեն, դավեց է, շուշուտ աշխատի, արա, արա, մի քիչ օրակ էլի, տեպ, տեպ, էնա 225 դոլար, դավեց է, հա, վայ ժամը 9-ն է, չէ արդեն, ուզենք էլ չենք կարա պոլկեն առնենք, սյո ժողովուրդ ջան, ուրեմն այսօր այսքանով ավարտում ենք մեր գազան խաղի գազան սերիան, հիսո նայեք դրսի ծերևում ա, որ ստե մինչև մեծացել ա, հետո երևի այս մեկը կմեծանա, հետո ընդե սենց քառակուսիներով կմեծացնենք, առաջ կտանենք, սյո ժողովուրդ ջան, այսօր իսկականից այսքան արդեն, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք նոր գազան սերիաների, հեսը մետ ահավոր մեծ սուպերմարկետ ենք սարքելու արդեն, դզում արա, այսօր այսքանը